Այս է իմ ազ կամ չիտեմ, նա վերջնական հայտարարություններ չէր անում, բայց մնացած բոլորը ասում են ամենա ճիշտ եւ լավ ընդդիմություն եւ հակակշիռը մենք կլինենք խորհրդարանը։ Խնդրեմ, ով կարող է ներել։ Ինձ թվում է, այդ հարցը պետք է որոշվի հենց առաջիկա տարիների ընթացքում։ Հասարակությունն է որոշելու, ով պետք է լինի ընդդիմություն ի վերջո։ Եվ ինչ սկզբունքներով կորոշեն այդ ընդդիմությունը ով լինել։ Օրինակ միջև հիմա նախկին համակարգում եւ իրականության մեջ հիմնականում որոշվում էր, թե հասարակությունը ում է ավելի վստահում, ում է համարում, որ այդ մարդը չի գողանա կամ այդ մարդկանց փոխը չի գողանա, կորոմացված չի լինի եւ այլն։ Հիմա եթե փոխվում է իշխանության բնույթը, պետք է փոխվեն նաեւ ընդդիմություն գնահատելու չափանիշները։ Ինչպիսին կլինեն, ինչ մեխանիզմներով, ինչ սկզբունքների վրա կձևավորվեն, սա ես կարծում եմ ապագայի հարց է, այսինքն սկսվող պրոցեսների, շարունակող պրոցեսների հարց է։ Եվ հիմա իհարկե շատ դժվար է ասել, բոլորն ասում են, որ մենք ընդդիմություն ենք, բայց այստեղ տարօրինակ պատկեր կա։ Ուժեր, որոնք ունեն 5%-ը հաղթահարելու խնդիր, իրենք հայտարարում են, որ իրենք են իրական ընդդիմությունը, սա մի քիչ զավեշ տալի է մենք։ Ես էլ ունեմ ցին պատասխան, ուրեմն 5%-ը հաղթահարելու խնդիր կարծում եմ բոլորը ունենի քայլը դաշնից բացի։ Այդ հարցում ով որ ուժը պիտի լինի ընդդիմություն, իսկ այս վակումը, որովհետև ընդդիմությունը այն ուժը չի, որ ամենալավն է ընդդիմությունը պիտի լինի այն ուժը, որին վստահում են ժողովուրդը։ Այսինքն, որին վստահում է իշխանություններից դժգոհ հատվածը հասարակությունը։ Եվ այդ վստահությունն է, որ այդ նույնիսկ ամենասուրբ քննադատողների նկատմամբ հասարակությունը չունի։ Ասենք, եթե հասարակության 70%-ը պայմանական ասած, կամ 60%-ը վստահում է իշխանությունները, 40%-ը դեմ է իշխանությունների քաղաքականությանը, պիտի գտնի այն ուժին, որին վստահում է։ Եվ համոզված եմ, որ եթե այդ ուժը լինի իշխանության, այս խնդիրները կլուծվեն։ Սա է խնդիրը, եւ սա է, որ այդ ուժերից որևէ մեկը դեռևս չի կարողացել այս պայմանությամբ լիդերություն հաստատել այդ դաշտում։ Չկա այն ուժը, որի հետ հասարակությունը հույսեր կգտնի, որտեղ էլի եմ ասում, անգամ իշխանություններից դժգոհ հասարակությունը, այն հատվածը, որ Նիկոլ Փաշինյանից դժգոհ, էլի իր հույսը կապում է Նիկոլ Փաշինյանի հետ։ Ասում եմ, այս հայտարար կադրերը արել ես, ինչ բան, Նիկոլ Սթաֆի, դրանց մի հատ գործից արել, այսինքն անգամ դժգոհ հատված է Նիկոլ Փաշինյանի հետևույս կա։ Չէ, մի քիչ ժողովրդական ֆենոմենի է նման, այսինքն այդ ժամանակավոր է, հասկանում եմ, բարերարները, բարերարները դատեմ, բայց կարծում եմ դա ժամանակավոր է, որովհետեւ ինչու են հույսը Նիկոլ հետ կա, որովհետեւ քաղաքական դաշտում չեն տեսնում այն ուժին, որը ոչ միայն ընդդիմություն է, այլև իշխանության հասնելու դեպքում կարող է ավելի լավ ղեկավարել։ Այդ խնդիրը, այսինքն իշխանությունին քննադատել ընդդիմության ընդհանրը մի գործառույթ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի այն դիտարկումը, որ իր համար ամենահարմար ընդդիմությունը կլինի հանրապետականը, եւ այդ դեպքում հանրապետականի ընդդիմություն լինելու դեպքում առնվազն 20 տարի Հայաստանում իշխանապողության մասին խոսք չի լինի։ Իհարկե, որ հասարակությունը վստահություն չունի հանրապետականին եւ չի էլ տեսանելի ապագա հազիվ թե այդ վստահությունները դառնալի, եւ երկրորդը այդ ուսացում շատ խոցելի է ուսացման անդամները, որովհետև եթե լավ քչփորեն, հա ամեն մեկի վրա մի կես արգղ, հա կոմպրոմատ, դա խոցելի է այդ բանը։ Եւ ամեն պահի հենց որ նրանք ինչ-որ լուրջ հարց բարձրացնեն, հա համապատասխան կարիքները շնորհքով կներխուժեն, այսինքն դրա համար են ասում, որ դա շատ հարմար է ընդդիմություն է գուցե իշխանությունների համար, բայց դա շատ վատ ընդդիմություն է հասարակության համար։ Հասարակությանը պետք է այնպիսի ընդդիմություն, որը առանց վախենալու հարցեր կբարձրացնի։ Եվ ի վիճակի կլինի այդ հարցերը լուծել իշխանության գալու դեպքում։ Սա է խնդիրը, եւ սա է, որ կարծում եմ, առաջիկա մի քանի տարի ընթացքում պիտի հստակեցվի, որտեղ ընդդիմած իրական ընդդիմության դաշտում իսկապես վակուում կա։